Մազերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Ազգային ժողովի հարգարժան գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից սոցիալական պաշտպանության բնագավառում 2024 թվականին իրականացվող ծրագրերի համար նախատեսված ծախսերը։ 24 թվականին պետական բյուջեով ԱՍՆ կողմից իրականացվում են 16 ծրագիր և 84 միջոցառում։ Նշեմ, որ եթե 2023 թվականին պետական բյուջեով նախարարության կողմից իրականացվելիք ծրագրերին ուղղվել է 653 միլիարդ 778 միլիոն դրամ, ուրեմն ներառյալ նաև կառավարման ապարատի պահպանման ծախսեր, ապա 2024 թվականի համար նախատեսվել է շուրջ 755 միլիարդ 291 միլիոն դրամ, ընդհանուր աճը կազմել է շուրջ, նշվեց արդեն, 101 միլիարդ 512 միլիոն դրամ կամ 15.5%։ Ընդ որում այս աճը հիմնական պայմանավորված է ժողովրդագրական վիճակի բարելավման, կենսաթոշակային, սոցիալական ապահովության և այլ ոլորտներում նախատեսվող բարեփոխումներին ուղղված ֆինանսական միջոցների աճով։ 2024 թվականի համար թիրախային են լինելու ժողովրդագրական իրավիճակի բարելավումը, այս նպատակով կշարունակեն իրականացնել երեխա ունեցող ընտանիքների աջակցության և խրախուսման ծրագրերը, հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների իրացումը, հնարավորինս բացառելով խտրականության դրսևորումը, նրանց հանդեպ բնակության ապահով խմբերի շրջանում կրթության և աշխատանքի քաջալերումը, գործարարությունը խթանող ծրագրի իրականացումը, աշխատաշուկային երիտասարդների հաշմանդամություն ունեցող անձանց կանանց մրցունակության բարձրացման ուղղված ծրագրի իրականացումը, հետևողականորեն կանխարգելում է երեխաների մուտքը մանկատներ, նրանց ընտանիք վերադարձի ապահովումը, հասցեական զբաղվածության ծրագրի իրականացումը և այլ ծրագրեր։ 2024 թվականի սոցիալական պաշտպանության ծրագրերի բյուջեի 62.4%-ը ուղղվում է կենսաթոշակային ապահովության ծրագրերին, հաջորդ կարևոր ուղղություններն են սոցիալական ապահովությունը 14.4%, ժողովրդագրական վիճակի բարելավումը 8.8%, անապահով սոցիալական խմբերի աջակցությունը 4%։ 2024 թվականի 24 թվականի բյուջետային ռեսուրսները 23 թվականի նկատմամբ աճել են 15.5%-ով կամ շուրջ 101 միլիարդ դրամ, այս մասին արդեն ներկայացրեցի, ներկայացնեմ ծրագրերը հերթականությամբ։ 24 թվականի բյուջեից ժողովրդագրական վիճակի բարելավում ծրագրին ուղղվել է շուրջ 66 միլիարդ 266 միլիոն դրամ, որի շրջանակում կտրամադրվեն մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստները, որի համար 24 թվականի բյուջեով նախատեսվել է շուրջ 27 միլիարդ 977 միլիոն դրամ։ 20 միլիարդ 650 միլիոն դրամի շրջանակում կտրամադրվի նաև երեխայի ծննդյան միանվագ նպաստը, որը նախատեսել ենք 36570 նորածինների համար։ Իրականացնենք 2022 թվականի հունվարի 1-ից հետո ծնված երեխային ընտանիքում երրորդ և յուրաքանչյուր հաջորդ երեխայի ծնվելու կապակցությամբ ամսական 50,000 դրամական աջակցության տրամադրումը, այդ նպատակին կուղվի շուրջ 17 միլիարդ դրամ, միջինում ամսական շուրջ 28,380 երեխայի ծննդյան կապակցությամբ։ Ասեմ, որ 2023 թվականի համար նախատեսվել էր 9 միլիարդ 738 միլիոն դրամ, ընդ որում 22 թվականի դեկտեմբեր 35 դրությամբ աջակցություն է ստացել 10,103 երեխա, իսկ այս տարվա հոկտեմբերը ներառել աջակցություն է ստացել արդեն 19,461 երեխա։ 2024-ին շարունակելու ենք սպասարկել մեծ բանջարք ունեցող երեխա ունեցող ընտանիքների բնականային ապահովում ծրագիրը, աջակցության ծրագիրը, 2023 թվականների ծրագրի մասին է խոսքը, 3 բաղադրիչ ունեցող ծրագիրը, որին կուղվի 606 միլիոն դրամ 2430 շահառուի համար։ Ծրագիրը մեկնարկել է 20 թվականի հուլիսի 1-ից և ծրագրից այս պահի դրությամբ օգտվել է շուրջ 8140 ընտանիք, իսկ աջակցությանն ուղղվել է 5 միլիարդ 660 միլիոն դրամ։ Արդյունքում կառավարության կողմից ժողովրդագրական պատկերի բարելավման նպատակով իրականացող քաղաքականության շարունակական ծրագրերի շնորհիվ որոշակյալորեն կարող ենք ասել, որ բարելավել է ժողովրդագրական ցուցանիշները, ծնելության և մահացության ցուցանիշները, բայց ժողովրդագրության առավել համապարփակ ռազմավարության մշակման քայլերը, ասեմ, որ շարունակվում են և այս տարվա վերջ արդեն նաև հաշվի առնելով այն հանգամանքը, փոփոխությունները, որ պայմանավորված է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր ազգաբնակչության Հայաստան Հանրապետություն ուրեմն տեղափոխվելով, որոշակի բնականաբար օրինաչափությունների փոփոխություններ հնարավորել լիներ և այդ իսկ պատճառով մենք այս տարվա վերջ արդեն դա էլ ամփոփած կարողանանք քննարկման ներկայացնել ժողովրդագրության ռազմավարությունը։
Հնապահով սոցիալական խմբերի աջակցություն ծրագրի համար նախատեսվել է շուրջ 30 միլիարդ 387 միլիոն դրամ, որի շրջանակում նախատեսված շուրջ 29 միլիարդ 916 միլիոն դրամը ուղղվելու է ընտանիքի կենսամակարդակի բարձրացման ուղղված նպաստներին, անապահովության նպաստ և հրատապ օգնություն, ընտանիքին կենսամակարդակի բարձրացման ուղղված նպաստներ կտրամադրվին 63,666 ընտանիքի, իսկ նպաստի միջին ամսական չափը կկազմի շուրջ 37,000 դրամ, 2023 թվականի դրությամբ միջին նպաստը կազմել է 33,350 դրամ։ Ընդ որում պետական նպաստերի քաղաքականության մեջ շարունակելու են ընտանիքների անապահովության գնահատման համակարգի հասարակական բարձրացման ուղղված միջոցառումների իրականացումը, սկսած 2024 թվականի մարտից փուլային տարբերակով ամբողջությամբ կներդրվի ընտանիքների անապահովության գնահատման նոր համակարգը, ուղղված ծայրահեղ աղքատ ընտանիքների համակարգում ներառմանը և ծայրահեղ աղքատության վերացմանը։ Սոցիալական աջակցության քաղաքականության վերանայման շնորհիվ սոցիալական աջակցության ծրագրերը կլինեն ավելի հասցեական, խրախուսելու անձի սոցիալական տնտեսական ակտիվացումը, հիմք ընդունելով սոցիալական կարիքի գնահատում և դրան համաչափ սոցիալական ծառայությունների տրամադրումը։ Ծայրահեղ աղքատության հաղթահարման տեսանկյունից բարձր խնամառության գործակից ունեցող անապահով ճանաչված ընտանիքներ դուրս կգան ծայրահեղ աղքատությունից 2024 թվականի դրությամբ, իսկ աշխատունակ անձ ունեցող ընտանիքների նախատեսման աջակցության զբաղվածության և ինքնազբաղվածության միջոցների ապահովմամբ և աղքատության փուլային հաղթահարման մոդելների կիրառմամբ։ Համաձայն նախնական հաշվարկների նոր համակարգը բարեփոխմամբ ավարտին կապահովի նախատեսվում 2026 թվականին ներառման և բացառման սխալների կրճատում և հասարակականության բարձրացում, մասնապես ըստ դրամական եկամուտների նախանպաստային ամենաաղքատ 20% բնակության նկատմամբ նոր համակարգի հասարակականությունը կկազմի 75% գործող համակարգի 53%-ի համեմատ։ Բնակարանային ապահովման ուղղությամբ նախատեսված է շուրջ 4 միլիարդ դրամ, 2 միլիարդ դրամի պետական աջակցություն կտրամադրվի շարունակելու Լեռնային Ղարաբաղի առանձին շրջաններից տեղահանված 4032 ընտանիքներին բնակելի անշարժ գույք ձեռք բերելու կամ անհատական բնակելի տուն կառուցելու ծրագիրը, այսօրվա դրությամբ ծրագրի շրջանակում բնակարանով ապահովվել է 1735 ընտանիք, բնականաբար այս սերտիֆիկատները, որ ստացել են, դեռ բավականին կա, որ շարունակվում է գործընթացը։ Սահմանամերձ գյուղական բնակավայրում անհատական բնակելի տուն կառուցելու նպատակով գործընկեր կազմակերպությունների կողմից տրամադրված հիփոթեկային վարկ ստացած 540 շահառուի կտրամադրվի աջակցություն շուրջ 467.5 միլիոն դրամի շրջանակում։ Ասեմ, որ այսօրվա դրությամբ սահմանամերձ բնակավայրերում բնակարաններ ուրեմն ձեռք են բերել, այսինքն ծրագրի շահառու են հանդիսացել մի մասի, մասով կարող ենք ասել, որ այդ բնակարանների մեծ մասն արդեն կառուցված է, շուրջ 180 շահառու ընտանիք կրկին գործընթացը շարունակվում է, բոլոր այն խնդիրները, որոնք ընթացս այս ծրագրի առաջ եկան, այսպես բարելավելով, լավարկելով, արդեն կարող ենք ասել, որ արդյունքը գոհացուցիչ է։ 2023 թվականին շուրջ 4 միլիարդ 354 միլիոն դրամ եղել, 24-ին նվազել է շուրջ 336 միլիոն դրամով կամ մոտ 7% և նվազումը պայմանավորված է բնակարանների, շինաշխատանքների և բնակարանային ապահովման միջոցառումների ավարտով։ Զբաղվածության միջոցառումների իրականացման ուղղվել է շուրջ 639 միլիոն դրամ, որի շրջանակում նախատեսվում է զբաղվածության, ռազմավարության և դրանից բխող նոր միջոցառումների ընդունումից հետո զբաղվածության բյուջեն կփոփոխվի, այսինքն կավելանա, և ասեմ, որ առաջիկայում մենք ԱԺ-ի գլխադասային տարբեր հանձնաժողովների կներկայացնենք զբաղվածության ռազմավարությունը, որից հետո արդեն ավելի հստակ ծրագրերը կներկայացնենք, այս ռազմավարությունը ավելի համապարփակ մոտեցում ունի, ոչ միայն զուտ զբաղվածության ծրագրեր պետք է լինեն, այլ նաև ավելի համապարփակ ծրագրեր, որի համար նաև պետք է որոշակի ներգրավվածություն ունենան, ինչպես տարածքային կառավարման ենթակառուցվածքների նախարարության, կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը, և սա նաև մենք անվանում ենք ոչ թե նախարարություն նախարարության ռազմավարություն, այլ ուղղակի կառավարության ռազմավարություն զբաղվածության մասով։ Կինականացվեն ժամանակավոր զբաղվածության ապահովման ուղղված, ինչպես նաև ներկայում մշակված զբաղվածության ռազմավարությունից բխող տարբեր ծրագրեր։ Նախատեսում ենք աշխատանքային պայմանագրերի հաշվառման և կնքման թվային համակարգի ներդրումը, որը կնպաստի աշխատանքային իրավունքի պաշտպանության մակարդակի բարելավմանը։
Ուրեմն բոլոր մակարդակներում սոցիալական գործընկերության կարգավորման խորացման նպատակով գործատուների եւ արհեստակցական միությունների գործունեության օրենսդրական կարգերի վերանայում ենք նախատեսում աշխատանքային իրավունքների պաշտպանության արտադատական մեխանիզմների ներդրում ընտանիքներին կանանց եւ երեխաներին աջակցությանը ուղղվել է շուրջ 4 միլիարդ 774 միլիոն դրամ, որի շրջանակում կշարունակվեն 615 երեխայի խնամքն ու դաստիարակությունը բնակության սոցիալական պաշտպանության ընդհանուր եւ հատուկ մասնագիտացված տիպի 5 հաստատություններում, որին պետական բյուջեից կողմի շուրջ 2 միլիարդ 580 միլիոն դրամ։ Երեխայի եւ ընտանիքի աջակցության ծառայությունների մատուցումը 3 ճգնաժամային կենտրոնում, կարճաժամկետ ճգնաժամային բաղադրիչի կիրառմամբ 18 տարեկան 150 երեխայի եւ ցերեկային խնամքի ծառայությունների տրամադրումը կյանքի դժվարին իրավիճակում հայտնված 2-ից 18 տարեկան 300 երեխայի նրանց ընտանիքներին, որին պետական բյուջեից կողմից շուրջ 833 միլիոն դրամ։ Կյանքի դժվարին իրավիճակում հայտնված 300 երեխայի նրանց ընտանիքներին շուրջ 355 միլիոն դրամի շրջանակում 3 աջակցության կենտրոնում սոցիալ-հոգեբանական ծառայությունների տրամադրումը 506 միլիոն դրամի շրջանակում պետության կողմից հավաստագրված ՀԿ-ների կողմից հանրապետության բոլոր մարզերում առնվազն 20 սոցիալական հոգացության ցերեկային կենտրոններում կյանքի դժվարին իրավիճակում հայտնված 3500 երեխայի եւ նրանց ընտանիքներին սոցիալական սպասարկման ծառայությունների, ինչպես նաեւ սոցիալական հոգեբանական իրավաբանական խորհրդատվության աջակցության մոտեցումը։ Մանկատներում եւ ճգնաժամային կենտրոններում խնամող 231 դպրոցի հասակ երեխաներին դրամական աջակցության տրամադրումը կենցաղային որոշակի հմտությունների ուսուցման նպատակով, որին պետական բյուջեից կողմից շուրջ 31 միլիոն դրամ։ 100 խնամատար ընտանիքներում 150 խնամատարության ենթակա երեխաների խնամքի ու դաստիարակության կազմակերպում, որին պետական բյուջեից կողմից շուրջ 311 միլիոն դրամ։ Տրաֆիկինգ և շահագործման սեռական բռնության ենթարկված 8 անձի բազմակողմանի հրատապաճակության կազմակերպման, ինչպես նաև 7 շարուի կրած վնասների մասնակի փոխհատուցման նպատակով միանվագ դրամական օգնության տրամադրումը, որի համար նախատեսվում է շուրջ 34 միլիոն դրամ, շուրջ 124 միլիոն դրամի աջակցություն ընտանիքում բռնության ենթարկված 60 անձ կստանա սպասարկման ծառայություններ, 1500 շարու մրցույթի արդյունքում ընտրված ՀԿ-ների կողմից կստանան աջակցություն կենտրոնների ծառայություններ եւ 150 շարու կստանա դրամական փոխհատուցում։ Հարկ է նշել, որ ծրագրի համար նախատեսված գումարի շրջանակում ՊՕԱԿ-ների գծով նախատեսված է շուրջ 4 միլիարդ 8 միլիոն դրամ, ՀԿ-ների գծով նախատեսված բյուջեն կազմում է 702 միլիոն դրամ։ Հաշմանդամություն ունեցող անձանց աջակցության բնագավառում աշխատանքները կուղղվեն հաշմանդամություն ունեցող անձանց իրավունքների պաշտպանության եւ հավասար հնարավորությունների ապահովման բնագավառի օրենսդրական կատարելագործման եւ հաշմանդամություն ունեցող անձի գնահատված կարիքին համաժեք ծառայությունների մատուցման միջոցով։ Այդ ուղղությամբ նախատեսվում է շուրջ 2 միլիարդ 227 միլիոն դրամ, որի շրջանակում հաշմանդամություն ունեցող անձանց պետական հավասարների հիման վրա նախարարության կողմից որակավորված կազմակերպությունների կողմից շուրջ 1 միլիարդ 770 միլիոն դրամի շրջանակում կտրամադրվի 22200 աջակցող միջոց՝ ներառյալ պրոթեզներ, օրթեզներ, քայլակներ, լսողական սարքեր, անվասալյակներ եւ այլն, հասարակական կյանքում նրանց մասնակցությունը խթանելու նպատակով, ինչպես նաեւ կիրականացվի դրանց վերանորոգումը։ Շարունակեն նաև պետության կողմից հաստատագրված ՀԿ-ների կողմից դրամաշնորհային պայմանագրի հիման վրա հաշմանդամություն ունեցող անձանց սոցիալ վերականգնողական ծառայությունների մատուցումը շուրջ 213 միլիոն դրամի շրջանակում ծառայություն կտրամադրվի 438 շահառուի, այդ թվում տեսողության խնդիր ունեցող 28 շահառուի, տարածության մեջ սպիտակ ձեռնափայտերի օգնությամբ ինքնուրույն տեղաշարժվելու հմտությունների ուսուցանում շուրջ 82 միլիոն դրամի շրջանակում համայնքային փոքրխմբային տների շուրջօրյա խնամքի ծառայություններ կստանան 62 հաշմանդամություն ունեցող անձիկ, կիրականացվի նոր անձնական օգնականի ծառայություն միջոցառումը շուրջ 151 միլիոն դրամի շրջանակում 189 շահառու կստանան անձնական օգնականի ծառայություն, այն է հաշմանդամություն ունեցող անձի խնամքը եւ կամ աջակցում հաշմանդամություն ունեցող անձին հաղթարելու միջավայրային արգելքները, այդ թվում նաև տեղաշարժվելու հաղորդակցվելու։ Նշեմ, որ հաշմանդամության համար առաջնակի դիմողների համար 2023 թվականի փետրվարից գիտեք ներդրված էր նոր համակարգը հաշմանդամության գնահատման, ֆունկցիոնալության գնահատման, 2024 թվականից կգործարվի նաև հաշմանդամության համար կրկնակի դիմողների դեպքում, այսինքն կարող ենք նաև այստեղ ասել, որ վերափորձակնությունները արդեն նոր համակարգով կսկսենք իրականացնել։ Տարեցների հիմնահարցերի
Լուսման ուղված է շուրջ 4.326 միլիոն դրամ, որի շրջանակում կտրամադրվեն շուրջ օրյա խնամքի ծառայություններ 1255 տնային պայմաններում, խնամքի ծառայություններ 1200 ցերեկային կենտրոններում, խնամք եւ բարելավում ճաշաներում սնունդ կտրամադրվի 1200, անօթևան անձան ժամանակավոր կացանով կապավի 100 շահառու։ Ըստ այս այդմ ֆինանսական միջոցները բաշխում են հետեւյալ կերպ. Պուակների միջոցով տարեց եւ կամ հաշմանդամություն ունեցող անձանց Խնամքի 4 կենտրոններում մատուցում է շուրջ օրյա խնամք 2.866 միլիոն դրամ, ինչպես նաև 1 կազմակերպություն տրամադրում է կացանի ծառայություն տարեսներին ընդհանուր շուրջ 2.884 միլիոն դրամ։ Հասարակական կազմակերպությունների կողմից դրամաշնորի հիման վրա տարեսների մատուցող շուրջ օրյա տնային խնամքի ցերեկային կենտրոնների սննդի ու կացանի ծառայությունների շուրջ 763 միլիոն դրամ կմեկնարկի տարեց եւ հաշմանդամություն ունեցող անձանց, ինչպես նաեւ երեխաների շուրջ օրյա խնամք մատուցող պուակների շենքային պայմանների բարելավման աշխատանքները, որի համար նախատեսված է շուրջ 679 միլիոն դրամ։ Կենսաթոշակային ապահովություն ծրագրի ուղղությամբ 2024 թվականին նախատեսվում է շուրջ 471 միլիարդ 422 միլիոն դրամ, որից շուրջ 145 միլիարդ դրամը կուտակային հատկացումներն են մասնակցի կենսաթոշակային հաշվին։ Նշեմ, որ կենսաթոշակային ապահովության բնագավառում 2024 թվականի կանխատեսումներում հաշվին առնել կենսաթոշակային ապահովության ոլորտի 23 թվականի հուլիսի 1-ից հետո կատարված փոփոխությունով սահմանված հիմնական ցուցանիշները։ Ցույց ծրագրի շրջանակում շուրջ 145 միլիոն դրամ է նախատեսված նաև կուտակային հատկացումներ մասնակցի կենսաթոշակի հաշվի միջոցառման համար։ 2024 թվականին պլանավորվում է շարունակել անկանխի եղանակով վճարումներից կենսաթոշակառուներին հետ վճար տրամադրել պետություն մասնավոր սոցիալական փոխգործակցության միջոցառումը, ինչը գիտեք, որ դրական ցուցանիշներ է արձանագրում, եւ եթե 2022 թվականի մեկնարկից զրոյական էր, ապա այժմ 9 միլիարդ, հիմա արդեն վստահաբար հատել է 50 միլիարդի սահմանը, անկախի գործակցներ են կատարվել, 150 000 շահառու կա, և միայն սեպտեմբեր ամսվա տվյալները ավելի քան 5-7 միլիարդ սեպտեմբեր ամսվա միայն անկախի վճարների ծավալներ, և համապատասխանաբար նաև հետ վճար է տրամադրվել։ 2022 թվական կենսաթոշակային քարտերով անկանխիկ գործարքների ծավալի մասին ձեզ ներկայացրեցի, ասեմ, որ մենք նախատեսում ենք սա շարունակել նաև 2024 թվականին, որի մասին հավելյալ մեր հայրենակիցներին անընդհատ մենք տեղեկացնենք։ 2024 թվականի հունվարի 1-ից կգործարքի կենսաթոշակի հաշվարկման նոր բանաձևը, այլևս մինչև 10 տարվա ստաժի 1 տարվա արժեքը չի լինի ավելի բարձր, քան 10 տարուց ավել ստաժի 1 տարվա արժեքը, կվերանա նվազագույն կենսաթոշակ հասկացությունը, կենսաթոշակը բաղկացած կլինի հիմնական կենսաթոշակից, և նրան կկումարվի յուրաքանչյուր տարվա ստաժի արժեքները, կգործի նաև գործակից, որով կխրախուսվի ավելի երկար տարիների ստաժը, հետևաբար կխրախուսվի աշխատանքը, բացի այդ նաև մենք ավագ սերնդի ներկայացուցիչներին աշխատաշուկայում ակտիվ պահելու համար ազգային ժողովի աջակցությամբ նաև մենք փոփոխություն կատարեցինք օրենքում, և ըստ այդմ կենսաթոշակային տարիքը չի այն սահմանը, որ գործակում ուրեմն պետք է լուծի պայմանագիր, այսինքն եթե ավագ սերնդի ներկայացուցիչների արժեք ստեղծելու ունակությունը դեռ կա, ապա նրանք կշարունակեն աշխատաշուկայում ակտիվ մնալ։ Կենսաթոշակային տարիքի կգործի կենսաթոշակի առնվազն 1 տարով հետաձգման, և դրա դիմաց հետագայում ավելի բարձր կենսաթոշակ ստանալու կամավոր նոր մեխանիզմը, ինչը նպատակ ունի խրախուսել ավագ սերնդի ներկայացուցիչներին կրկին աշխատաշուկայում երկար գտնվելու, դրա միջոցով ավագ սերնդի ներկայացուցիչների համար ապահովելով ավելի ակտիվ ծերություն ու առավել բարենպաստ ֆինանսական երաշխիքներ։ 2024 թվականի երկրորդ կիսամյակից նախատեսվում է մշակել և իրացնել նոր կարգավորում, որը հնարավորություն կտա աշխատաշուկայի օրինական դաշտից դուրս մնացած ինքնազբաղվածներին և գյուղատնտեսությամբ զբաղվողներին կամավորության սկզբունքով հայտարարել իրենց եկամուտները և վճարելով դրանից հաշվարկվող հարկերն ու վճարները, կուտակել աշխատանքային ստաժ
Ինչը կհաշվարկվի կենսաթոշակի անցնելիս, իսկ 1974 թվականին և դրանից հետո ծնվածների դեպքում պետությունը կկատարի օրենքով սահմանված կուտակումները քաղաքացու կենսաթոշակային հաշվին։ Դեռ մենք հնարավորություն կունենանք նաև ազգային ժողովի մեր գործընկերների հետ այս բարեփոխումների, այս փոփոխությունների փաթեթը քննարկել։ Կարծում ենք, որ մասնավորապես այս վերջին կետը բավականին դրական ազդեցություն կարող է ունենալ նաև ստվերից մարդկանց հանելու և նրանց հնարավորություն տալու իրենց ունեցած ներկայիս մասնագիտությամբ աշխատանքը ձևակերպել, ֆորմալացնել և դրա դիմաց ստանալ հետագայում սոցիալական երաշխիքներ։ Նաև թվայնացման օրակարգի շրջանակում կենսաթոշակային ոլորտում կնդլայնում են առցանց ծառայությունները, կպարզեցվի վարչարարություն, ինչպես նաև կբարեփոխվի օրենքի մի շարք կարգավորումներ։ Սոցիալական ապահովություն 2024 թվականին ապահովությանն ուղղվում է շուրջ 108 միլիարդ 627 միլիոն դրամ, 2023 թվականին շուրջ 76 միլիարդ դրամ, աճը կազմել է շուրջ 32 միլիարդ դրամ կամ 42.3%, որը պայմանավորված է ծերության, հաշմանդամության, կերակրողին կորցնելու դեպքում նպաստների համար տրամադրված գումարի 38% աճով, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության ժամանակ զինծառայողների կյանքին կամ առողջությանը պատճառով զանազանների հատուցման համար նախատեսված գումարի 47.7% աճով։ Ավանդերի եւ այլ փոխհատուցումների ուղղությամբ նախկինում ԽՍՀՄ Խնայ բանկի ԽՍՀ Հանրապետական բանկում միջև 1993 թվականի հունիսի 10-ը ներդրված դրամական ավանդերի դիմաց փոխհատուցման համար նախատեսում է 1 միլիարդ 515 միլիոն դրամ, որի շրջանակներում ՎՏԲ Հայաստան ՊԲ-ում ավանդատու հանդիսացավ նախկին ԽՍՀՄ Խնայ բանկի ՀԽՍՀ Հանրապետական բանկում միջև 93 թվականի հունիսի 10-ը ներդրված դրամական ավանդերի փոխհատուցում կստանա շուրջ 8000 շահառու, փոխհատուցում ստանալու իրավունք կտրվի նաև միջև 1941 թվականի հունիսի 33-ին ծնված ավանդատուներին։ 41-ը Անաշխատունակության դեպքում սոցիալական աջակցություն կուղվի շուրջ 21 միլիարդ դրամ, 2023 թվականին շուրջ 20 միլիարդ 572 միլիոն դրամ, ավելացել է շուրջ 371 միլիոն դրամով կամ 1.8%, որը հիմնականում պայմանավորված է մայության նպաստին ուղղված ֆինանսական միջոցների ավելացմամբ, շուրջ 829 միլիոն դրամ։ Վետերաններին, նախկին զինծառայողներին և նրանց ընտանիքների անդամներին տվող պարգևավճարներ և պատվովճարներ ծրագրի շրջանակում զինծառայողների, այդ թվում հայկական մեծ պատերազմի վետերաններին, նրանց ընտանիքների անդամներին սոցիալական պաշտպանության մակարդակի բարձրացման ուղղվել է շուրջ 10 միլիարդ 778 միլիոն դրամ։ Օրենսդրական փոփոխությունների արդյունքում 2023 թվականի ընթացքում ընդդայնվել է պարգևաճար ստանալու իրավունք ունեցող անձանց շրջանակը, մասնարարպես պարգևաճարի իրավունք են ձեռք բերել նաև աշխատանքային կենսաթոշակ կամ ծերության նպաստ կամ հաշմանդամության նպաստ կամ կերակրողին կորցնելու դեպքում նպաստ ստանալու իրավունք ունեցող հետևյալ կատեգորիաների անձինք։ Պաշտպանության Հայաստանի Հանրապետության պաշտպանության մարտական գործողությունների մասնակիցները 5000 դրամ, մարտական խաչքան շոպարքված անձինք 15000 դրամ եւ 23 թվականին հաստատվել է շուրջ 11 միլիարդ 34 միլիոն դրամ, սա նվազել է 256 միլիոն դրամով կամ 23%-ով, պայմանավորված է բնական շահառուների թվի նվազմամբ։ Սոցիալական փաթեթների ապահովում ծրագրի համար նախատեսվում է շուրջ 10 միլիարդ 620 միլիոն դրամ, 147.453 շահառուի հաշվարկով։ Սոցիալական պաշտպանության ոլորտի զարգացմանը կուղվի շուրջ 150 միլիոն դրամ, որի շրջանակում կինականացվի մեթոդաբանական ձեռնարկների մշակում, հետազոտությունների անցկացում, սոցիալական ապահովության ոլորտի ու կադրերի վերապատրաստման և մասնագիտական կողմնորոշման համակարգի մեթոդաբանության ապահովում և կադրերի վերապատրաստում։ Սոցիալական պաշտպանության բնագավառում պետական քաղաքականության մշակում ծրագրերի համակարգում մոնիտորինգ ծրագրի կցով նախատեսվում է շուրջ 8.570 միլիոն դրամ, որը կուղվի ուրեմն 2023 թվականին հաստատվել էր 8 միլիարդ 505 միլիոն դրամ, աճը կազմել է 65 միլիոն դրամ, որն էլ պայմանավորված է միասնական սոցիալական ծառայությունների նոր տարածքային կենտրոնների ստեղծմամբ։ Գիտեք, որ 2021 թվականի մայիսից հետո մենք ստեղծել ենք նոր պետական կառավարման մարմին, միասնական սոցիալական ծառայությունը, որը հանրապետությունում 49 տարածքային կենտրոններ ունեն և ստեղծյալ հիմնականում մենք արդեն ավարտել ենք այդ շինարարության վերանորոգման աշխատանքները։ Եվ նշեմ, որ ներկայումս մշակման փուլում են ժողովրդագրական աննշեց իրավիճակի բարելավման նոր ռազմավարությունը,
Zbavvațian razmavaluțiune socială ca în maceli Bnacaranova, Pavilu Khakhakantsyan, Tsragrev, Masnara Pes, Lernai Garabar, Zbrniteh, Amvas, Perhaina Kitsneri, Arkatsyan, Paragayum, Mijazgahin, Gorsan Generenk, Nelgravel, Vorbisi, Hamapar Pak, Mișna Jamke, Divier Kajamke, Tsragrev, Aisarumov, Arsuna Vetmșakeng. Integrat social când zarațiune am acar că pare poxman ev miasna când social când zarațiune zargasman razma varuțiune aștani ham petuțiune genderai în ca când cea niște canasman 24 24 vestva cani razma varuțiune.